մենք փորձում ենք այն խոսույթը ցրել, որ մենք շատ թույլ ենք, որը մեր հակառակորդները մեր հասարակության մեջ մտցրել են, ու ձեռներներս ասենց բարձրացրած հանձնվում ենք։ Էդի շատ սխալ խոսույթ է, մենք թույլ չենք, մենք եթե համապատասխան պայմաններ լինեն, այսինքն մենք դիվան բազմոցի վրից մեր հետևները պոկենք ու համապատասխան գիտելիքներ ստանանք, 25-օրյա հավաքներից չփախչենք, Հետն էլ խելամիտ բանակից չփախչենք, որը որ այդ 25-օրյա հավաքները կվերածի ռեզերվային բանակների, հա, չի դարձնի իր սեփական թրիստակով չանցաք, ուրեմն չեք կարա անցկացնեք հավաքները, այսինքն եթե խելամիտ դառնանք, իսկ իրանց չէ, մեր ղեկավարությանը պետք է օգնել այդ հարցում, որպեսզի խելամիտ դառնան։ Այն «я начальник, ты дурак» սկզբունքն, հա։ Իրականում հիմա որ թեքվել ենք դեպի ՆԱՏՕ, ՆԱՏՕ երկրներում էլ շատ քչերը գիտեն ռեզերվի հետ աշխատելու։ Այսինքն մենք պետք է հասկանանք, այնտեղ երբ որտեղ մեծ է, մենք մեծ չենք, մենք պուճուր ենք, մեր համար հարմար փոքր երկրների փորձ պետք է վեկալենք։ Դա կլինի Շվեյցարիան, Իսրայելը, Ֆինլանդիան, Սինգապուրը,